Ուստավ ուսմերի եմ կարդուլոցնեմ աստխրամետ ագվիստոս շարտավաս մոյդան զիակցիս գամարդույս նեբարտու արմիսը, ու արիս միզեզադր ուստավիս տվիտմարդոլում շենովեպիս շեսազլո բլոքիրեմը դահասանխիլա։ Շեկրևիսը դա մանիպեստացի շեսարեպ կանունի, չույն խողդան խողդ գավալ դեգուլուս, ում նյումարդու դա վացնոգոտ, ռոմ ամատույն դղես ուապիրեպտ, կոնգրետ ու ատգիս է շեկրեպաս, դա մանիպեստացի շատարեպաս, չույն ես իմ չույնձ է ադրի ամշենտ խրվաշի, արխոնդա մի մարդուլի ռոմելի մես խաս սուբիեկց, ռոմելից աղնիշնավ ուդարով ոգիվ եշի ուլ շարտավոս մոյդանսի ապիրև դա մանիպեստացի է շատարիպաս, խա միզեզի, ռոմ չույն արջավատ արոտ